դու երիտասարդ ես, սիրում ես սպորտ, խաղում ես ֆուտբոլ, զբաղվում ես երկար տարիներ հոբբիով, բայց ասում են տարիները դու մեծանում ես, եւ էլ չի կարող քո երիտասարդ ժամանակները, կարծես ամեն ինչ մոռացված է, երբեք քո թիմակիցների հետ չես հակնելու համազգեստ եւ դուրս գա մարզադաշտ։ Բարև ձեզ, ես Վայորիցյանն եմ, իսկ այսօր պատմեմ, թե ինչպես Փարվանաթիմի վետերանները 30 տարի անց հավաքեցին եւ մեկնեցին Տբիլիսի, ընկերական հանդիպում անցկացրեցին Տբիլիսի վետերանների հետ։ Հայաստանի մինի ֆուտբոլի ֆեդերացիայի հետ մենք շատ ջերմ հարաբերություններ ունենք դեռ 2015 թվականից, երբ Նոսմդայի Փարվանաթիմը խաղում էր ֆուտզալի Բարսագուն լիգայում, եւ անցած տարի մենք պայմանավորվեցինք, որպեսզի ամեն տարի մեր վետերանները ընկերական հանդիպում անցկացնեն Տբիլիսի վետերանների հետ։ Քանի որ այնտեղ պայքարելը շատ դժվար էր եւ խաղը ավելի հետաքրքիր ու ուժեղ դարձնելու համար որոշվեց թիմի կազմը ներգրավել 3 սերունդով՝ 60-ական, 80-ական եւ 90-ական թվականների ֆուտբոլիստերով։ Այսպես ներկայացնում եմ թիմի կազմը։ Արշակ Պոդոսյան, 59 տարեկան, երկար տարիներ խաղացել է Փարվանաթիմում, լավագույն կիսապաշտպաններից մեկը։ Վանիկ Բդոյան, 59 տարեկան, 80-ից մինչև 90-ական թվականները եղել է Փարվանաթիմի ավակը, խաղացել է որպես կենտրոնական պաշտպան։ Վալերի Բրոյան, 64 տարեկան, 80-ից մինչև 90-ական թվականները աշխատել է սպորտի կոմիտեի նախագահ, 20 տարի խաղացել է Փարվանաթիմում։ Միսակ Գրիգորյան, 59 տարեկան, ունեցել է լավ արագություն եւ տեխնիկա, խաղացել է որպես կիսապաշտպան։ Աշոտ Իրիցյան, 48 տարեկան, աչքի է ընկել որպես լավ դրիբլինգ կատարող, գեղեցիկ գոլերի հեղինակ։ Նարի Մանուկյան, 44 տարեկան, ձախ հարձակվող, տուգանայինների վարպետ։ Ափսոս այն ժամանակ տեսախցիկներ չկային, հիանալի գոլերը հիմա մենք կուայել էինք, ասենք առաջ 90-ական թվականների լավագույն ֆուտբոլիստները։ Սարգիս Ստամբոլցյան, Բաքրատ Պողոսյան, Իսահակ Սահակյան, Արման Արզումանյան եւ Արկածի Փութուլյան։ Այս ֆուտբոլիստները խաղացել են Վրաստանի ֆուտբոլի Բարսագուն լիգայում։ Առաջին տարին խաղալով գրավել են 6-րդ տեղը, որը մեծ պարզանք է մեր շրջանի համար։ Իհարկե չմոռանանք Արամ Անտոնյան, Խաչատուր Իրցյան, Ժորիկ Անտոնյան, Վահի Իրիցյան եւ Անդրանիկ Բդոյան։ Մինչ մեկնելը երկու շաբաթ ամենօրյա պարապմունք անցկացվեց եւ բոլորը պարտաճանաչ ու հավեսով գալիս էին։ Նույնիսկ ստեղծվեց մատյան, որտեղ ներկա բացակա էր կատարվում, եթե ինչ-որ մեկը անհարգելի պարապմունքից բացակա էր, նա տուգանվելու էր, այսինքն մյուս պարապմունքին ամբողջ թիմի համար պաղպաղակ էր բերելու։ Պետք է նշեմ, որ Նինոսմինդայի ֆուտբոլային Փարվանաթիմը ունի մեծ պատմություն դեռ 50-ական թվականներից։ Այն ժամանակ մեր շրջանը ապրել է ֆուտբոլային կյանքով և Փարվանաթիմը խաղացել է առաջին լիգայում։ Ավելի բուրըն զարգացում է ապրել 80-ական թվականներից, երբ Նինոսմինդայի ժամանել Արտաշես Մարկոսյանը ֆուտբոլը զարգացնելու համար։ Արտաշես Մարկոսյանը խաղացել է Արարատ թիմում եւ ճանաչված դարպասապա է եղել, իսկ Նինոսմինդա վերադառնալուց հետո նա 10 տարի խաղացել է Փարվանաթիմում եւ միաժամանակ որպես մարզիչ է եղել։ Այն տարիներին Փարվանաթիմը Սոչիում մարզահավաքների ժամանակ նույնիսկ ընկերական հանդիպումներ է անցկացրել Դինամո Սոխումի, Մետալիկ Խարկով, Տորպեդո Մոսկվա, որոնք եղել են հայտնի թիմեր ԽՍՀՄ-ի օրերին։
Եվ այսպես պարապուկները ավարտվեցին եւ եկավ Թբիլիսի մեկնելու ժամանակը։ Վերջին պահին մեր օպերատորը չկարողացավ նեսեդ գալ, դրա համար ես ստիպված էի երեք օր իմ երախոսով նկարել, որտեղ կադրերը որակ այդքան էլ լավ չստացվեց։ Ճանապարհին հետաքրքիր բանավեճ տեղի ունեցավ։ Պարզվեց, որ 87 թվականին Փարվանաթիմը 11-2 հաշվով ջախջախել էր Ադիգենի թիմին, եւ Արշակ Պոդոսյանի խոսքերով 11 գնդակից 7-ը ինքն էր խփել, բայց նախքին թիմակիցները չէին հիշում։ 8-ը զարգել Արշակ։ Պատնելը, պարոն։ Ես չգիտեմ 8-ը ուղղել է զարգել, բանի գել։ Արշակ։ Էդիք սար սեզոն 8-ը գոլ չէ զարգել, ի՞նչ 8-ը գոլ։ Բարդի, սուտը գոլը վեր խավիդես, Թբիլիսի մեկնելուց հետո տեղավորվեցին և բոլորը հանգստանում էին, պատրաստվում էին խաղին։ Քանի որ չգիտեինք հակառակորդի ուժը, մարզիչը որոշեց, որպիսի մեկնարկային կազմ դուրս գան միաժամանակ 3 վետերաններ, 3 երիտասարդներ։ Առաջին խաղակեսը չստացվեց, պասերը տեղ չէին հասնում, բոլորը խառնված էին, իսկ հակառակորդը ուղարկեց մեր դարպասը 4 գնդակ։ Այդ միջման ժամանակ մարզիչի ճիշտ ուղղություններից հետո կարծես բոլորը հավաքվեցին և խաղը վերցրեցին իրանց ձեռքը։ Երկրորդ խաղակեսի սկզբին մեկնարկային կազմ դուրս եկան միաժամանակ բոլոր վետերանները։ 5 րոպե խաղալուց հետո հակառակորդը չունեցավ ոչ մի վտանգավոր գրոհ, նույնիսկ մեր վետերանները փորձում էին ճեղքել հակառակորդի պաշտպանությունը և գնդակը ուղարկել դարպաս։ Այնուհետև խաղը կտրուկ փոխվեց, երկրորդ խաղակեսը ավարտեց 3-1 հաշվով օգուտ մեր թիմին, իսկ ընդհանուր հաշիվը դարձավ 3-5։ Վերջում մեզ սպասում էր անակնկալ, թիմը ստացավ արժանի գավաթ և 2 զույգ ֆուտբոլային համազգեստ։ Այսօր նույնպես խաղը ժամի 9-ին էր, որպիսի օրը ձանձրալի չասներ, բոլորը հետաքրքիր ձևով ժամանակ էին անցկացնում, ոմանք ռազով դուրակ էին խաղում։ Իսկ վերջում որ թիմը պարտվեր, նա արժանանալու էր, ինքներդ տեսեք թե ինչու։
Ավելի ուշ վետերանները հիշում և պատմում էին անցած հետաքրքիր պատմություններ։ Առավոտյան բոլորը տխուր էին, այնքան լավ էր ժամանակ անցնում, որ չէին ուզում տուն վերադառնալ։ Դեր տարի երկու անգամ տեղեկ ճան, Սոջի որ հեշ մեկը երկիրին ամենամեծ թիմերը գիրթային, մենք ամենալավ բազան մենայինք, ամենալավ դենը պարապեինք։ Սոխում ենք կենալ Սովետին օլիմպիսկի բազան, որը չիտեն մեզպես թիմերը դուրս դերը գիտեին, դե չիտեին, բայց մեզ բախտի վիճակվե Եթեք պարապին։ Եվ այսպես ավարտվեց այս փոքրիկ պատմությունը։ Երեք օրվա ընթացքում վետերանները ամեն ինչ մոռացել էին և ապրում էին ֆուտբոլային կյանքով, հիշելով իրենց անցած ֆուտբոլային ուղին։ Հուսով եմ մյուս տարի էլ կրկին կլինի նման հնարավորություն, իսկ այն վետերանները, ով կարողացան միանալ մեզ, անպայման կմիանան հաջորդ տարի։ Զբաղվեք սպորտով, եղեք ուժեղ և առողջ։ Ստեսություն։